Բարև ձեզ, ես Քրիստինե Փիրոզյանն եմ եւ շարունակում եմ ներկայացնել մեր պատրաստած ռեպորտաժների շարքը։ Այս անգամ մենք որոշել ենք համատեղել արվեստն ու սպորտը, թե ինչ է ստացվել կպատմի Սոնա Հակոբյանը։ Հարուս կամերային երգչախումն է աշխարհում առաջին եւ ամենահայտնի երգչախումբը, որի անդամները հաշմանդամություն ունեցող մարդիկ են։ Հարուսի պատմությունը սկսվում է 1992 թվականին Կարմիր Խաչի հետ վնասվածքային վերականգնողական կենտրոնում։ Այն ժամանակ դա զուտ վերականգնողական միջոց էր։ Ինչ որ ամբիցիա, պլաներ չկար մեծ բեմեր դուրս գալու։ Ուղղակի այդպիսի միտք առաջացավ, որ լավ կլինի, որ այս ժամանակ միայն սայլակ օգտագործող հաշմանդամները զբաղվում են արվեստով, երաժշտությամբ և դա այդպես ռեաբիլիտացիայի լավ միջոց լինի։ Մի տարի անց արդեն երգչախումբը մեծ բեմում էր սկզբում համերգային ծրագրերով ներկայանում էին Հայաստանի մարզերում, Լեռնային Ղարաբաղում, հետո արդեն նրանց համար պիտի ծափարեին աշխարհի շատ երկրներում։ Ասեմ, որ բավականին մեծ է վաստակը այստեղ մեր հիմնադիր դիրիժոր Մայստրո Վաճագան Նավասարդյանին, որը սկսելով այդ Կարմիր Խաչի հիվանդանոցի հիվանդասենյակներից երգացնում էր, կարելի ասել զորով, ասում են, այ աղջիկ ջան, տղա ջան, ինչու՞ չես երգում, զարմանում մետով, ինչ է ասում ինձանից, բայց այդպես ինքը կազմավորվեց, դարձավ բավականին մշտական այդպես ասած գործող խումբ։ Ասել, որ Փարոսի ուղին հարթ է անցել, ճիշտ չի լինի, մութ ու ցուրտ տարիներ, անգամ էլեկտրականություն չկար, բայց մենք շարունակում ենք մեր փորձերը, մասնակցում տարբեր միջազգային մրցույթների եւ հաղթանակներով վերադառնում տուն, ասում է Ունիսոն հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Ալավերդյանը։ Երկրորդ մայստրո Ռաֆի Միքայելյանի հետ արդեն մենք ունեցել ենք մենք լավագույն ձեռքբերումները, դա մենք Ավստրիայում ունեցել ենք շատ հետաքրքիր հյուրախաղեր 2011 թվականին եւ նույն թվականին Բրատիսլավայում մենք մասնակցեցինք Մուզիկա Սակրա միջազգային հեղինակավոր մրցույթին եւ հաստատեցինք երկու բրոնզե դիպլոմ եւ մեկ հատուկ մրցանակ հայ երաժշտությունը ներկայացնելու համար։ Այնքան ժյուրին տպավորված էր մեր հայ երաժշտությամբ, որ մենք հատուկ այդպես չնախատեսված մրցանակ ենք ստացել, եւ մեր ամենամեծ ձեռքբերումը դա 2014 թվականի Ռիգայում կայացած երգչախմբերի համաշխարհային խաղերում մեր մասնակցությունն էր, եւ մենք երկու անվանակարգում մասնակցեցինք, երկուսում էլ արծաթե մեդալներ վաստակեցին։ Երգչախմբի առաքելությունը նույնն է, ինչ որ բոլոր ստեղծագործական միությունների համար՝ ներկայացնել եւ ռոպագանդել ազգային երաժշտությունը։ Մյուսը մի քիչ յուրահատուկ է։ Դա լինես ո յուրահատուկ փարոս Հայաստանում ապրող հաշմանդամություն ունեցող անձանց համար, ցույց տալ մեր ձեռքբերումներով, մեր ակտիվությամբ, մեր երգով, որ հաշմանդամությունը չի խոչընդոտում ակտիվ ապրելուն, լինել լիարժեք կյանքին եւ որ կարելի է շատ եւ մեծ բեմեր վաստակել կամ այլ ոլորտներում մեծ հաջողություններ ունենալ։ Փարոսը խորհրդանշական անուն էր հատկապես 90-ականներին, երբ այդքան լույսի պակաս կար, հիշում է Արմեն Ալավերդյանը։ Դժվար տարիներ կային, խնդիրներ կային, հոսանք չկար, ջերուցում չկար, բայց մենք, պես ասած, դիմակայել ենք եւ հիմա բավականին զարգացել է երգչախումբը։ Արվեստը կապ չունի մարդու ֆիզիկական խնդիրների հետ ու պատահական չէ, որ այսօր խումբը դարձել է իսկական ներառական երգչախումբ, վստահ են փարոսեցիները։ Հենց սկզբից ես ինքս էլ դեմ էի, չնայած այդպիսի մտահղացում էլ կա, որ երգչախմբի անվան մեջ լինի ինչ-որ հաշմանդամների կամ սայլակավոր, ինչ-որ մարդկանց կամ ինչ-որ բան, բայց մի մոշունք արվեստի ինչ կապ ունի դրա հետ։ Եվ այստեղ տրանսֆորմացիա կատարվեց տարիների ընթացքում, եթե սկզբում, ինչպես նշեցին, միայն սալակ օգտագործող երկիչներ էին, հետո սկսեցին չտեսնողներ կամ այլ հաշմանդամություն ունեցողներ ներառվել, իսկ հետո մենք հասկացանք, որ մեկուսանալու խնդիր չկա, ներառական թող լինի իսկապես ներառական, եւ այստեղ հիմա, ինչպես տեսնում ենք, կան նաեւ հաշմանդամություն չունեցող երկիչներ։ Շատերի համար երգչախումբը դարձել է երկրորդ ընտանիք, ծրագրավորողի մասնագիտությունը չի խանգարում Դավիթին ամեն շաբաթ գալ այստեղ եւ մասնակցել փորձերին։ Սկզբում որպես ունկնդիր, հետո արդեն երգչախմբի լիիրավ անդամ։ 2002 թվականին միջազգային տրավմատիկ վերականգնողական կենտրոնում Փարոս երգչախմբի առաջին մայստրոն հրավիրեց ինձ որպես ուղակի սկզբից որպես ունկնդիր,
Tu camas camas, ies în cel ce nicăteți, vând să ați nevăți, mângelneri cochin, chambum, asta ce am bărs, scuzeți, as canal, iar asta ce am nuansnere. Parcă pe simt că anot nereți meca, așchik nereți meca, în cel avireț, stai, corpes, zaine stugen, iar că nu vede pe simt seca, hai Ունտուն վեցի երկչախում, հետո մեր վեցի երկչախում, դա դպես է մնացի։ Այստեղ տիրում են կերական մթնոլորտ և բոլորը հաճույքով են կատարում իրենց աշխատանքը։ Արդեն մի ամիս է երգչախումբը նոր գեղարվեստական ղեկավար ունի՝ Վաչագան Նավարսարդյան, Ռաֆի Միքայելյան։ Նրանց ջանքերի շնորհիվ է երգչախումբը կայացել։ Այսօր արդեն այս կարևոր և պատասխանատու աշխատանքը շարունակում է Մանուել Օհանյանը։ Լուրջ համերգներ են գունեցել եկող տարի փառատոնների մասնակցենք, բնականաբար դա մեզ ավելի տեսակգոտ է ընդունում, մեզ ավելի զսպում է ու ավելի պատասխանատվությամբ ենք փորձում մոտենալ։ Խումբը օրեր առաջ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի նվիրված համերգային ծրագրից հետո շարունակում է փորձերը։ Այս տարի ևս մեկ կարևոր երաժշտական մրցույթի են պատրաստվում մասնակցել և ոսկե մեդալով հայրենիք վերադառնալու ցանկությունը մեծ է։ Հիմա մենք արդեն ատամները սրած, սպասում ենք մյուս տարվան, երբ որ Սոչիում կայանալու է նմանապես նման մրցույթ, երգչախմբերի համաշխարհային մրցույթը, խաղերը և հուսանք, որ արդեն անպայման ոսկի կբերենք Հայաստանի համար։ Արվեստով զբաղվել է հետաքրքիր է, բայց առողջ ապրելակերպի մասին մտածելն էլ ոչ պակաս կարևոր խնդիր է մեր օրերում, հատկապես աշխատանք ունեցողների համար։ Շաբաթական երկու անգամ տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները աշխատանքից հետո տուն շտապելու փոխարեն գալիս են մարզասրահ։ Արդեն մի քանի ամիս է Հայաստանում ճապոնական ասոցիացիայի մարզիկները նախարարության աշխատակիցների համար պարապմունքներ են կազմակերպում։ Դու կարող ես պաշտպանել ինքդ քեզ։ Խորագիրը կրող այս նախաձեռնությունն անհրաժեշտության դեպքում պաշտպանվել կսովորեցնի նախարարությունում աշխատող հաշմանդամություն ունեցող անձանց։ Սկսնակ մարզիկները խոստովանում են մի քանի ամիս են այստեղ հաճախում և փոփոխությունը նկատելի է։ Իհարկե զգում եմ, այն ժամանակ ավելի թույլ էի, չէի պարապում ընդհանրապես թույլ, իսկ հիմա ավելի ակտիվ եմ, մկամերս իա տեղն է գալի քիչ-քիչ, ինչ-որ չափով։ Ապագա մարզիկներն այս դալիճում մարզվում են շաբաթական երկու անգամ, ավարտին կլինի մրցանակաբաշխություն և սենսեիները նրանց հատուկ վկայագրեր կհանձնեն։ Արդեն 3 ամիս է, ինչ մենք հաճախում ենք այս պարապմունքներին, հրաշալի հնարավորություն է լավ մարզավիճակում գտնվելու, մեզ ավելի հնարավորություն է տալիս մեր հնարավորությունները ցույց տալու։ Սիրածս շարժում ենք կարոտե մեջ, կոչվում է ճապոնական կաուրակեն, ապկաճի մոտից էկո խարվածն է, այդ շարժում ենք ամենաշատը սիրում։ Այ եթե իմաց փողոցում մեծ աճիկով պաշտպանվեմ, ամկծեցեմ։ Սևակը վկայագրից բացի մի քանի ամսից սենսեի կոչում է ստանալու։ Նա ասում է, նման ծրագիր իրականացնելու գաղափարն իրեն շատ է ոգևորել։ Ավելի նոր է վերադարձել Հունաստանից և այս սպորտաձևում առաջ գնալու նոր ծրագիր է պատրաստվում իրականացնել։ Առողջ ապրելակերպ, առողջ մտածելակերպ։ Չգիտեմ, հոգեբանորեն շատ լավ պատրաստ ես լինում։ Ամենակարևոր բանը մարդու միտքը միշտ աշխատում է, անընդհատ ինչ-որ նոր բաներ է սովորում, նոր ուղություններ, ու որոնք շատ լավ անելու դեպքում շատ մեծ արդյունքների կարող ես հասնել։ Երբ ես և Քրիստինեն որոշել ենք այս ռեպորտաժը պատրաստել, ամենևին չէինք պատկերացնում, որ նկարահանումներից հետո մեր համար և կենսախին դերոսների օրինակը կարող է ոգևորել նաև մեզ։ Գրեթե բոլոր տեսանյութերում մենք հաճախ ենք կրկնում հանուն հավասար իրավունքի ֆիզիկական խնդիրը չի կարող սահմանապակել մարդու հնարավորությունները, արտահայտությունները։ Այսօր արդեն վստահաբար կարող ենք ասել, մեր հերոսները այս արտահայտությունները կրկնելու փոխարեն պարզապես իրենց օրինակով ցույց տվեցին, թե ինչպես կարելի է ապրել հանուն հավասար իրավունքի։